Դուրս արի այստեղից։ Դուրս արի այստեղից։ Դեռ։ Լսի։ Քո համար հերիք չի, որ թողել ստեղ եմ եկել։ Ու եթե ուզենաս, որ ես քո կողքին մնամ, ամեն ինչ կթողնեմ, ինչ ունեմ կթողնեմ։ Կգամ ու հետդ կլինեմ։ Ուզվեցի։ Ու եթե ասես, որ ես քեզանից ներողություն խնդրեմ, ամեն օր կխնդրեմ, կներես Ելեն։ Ելեն, կներես։ Դու ապուշես, ես ուզում եմ հասկանամ, դու գժվել ես, դու գժվել ես, դու խարիս, տեղից ազգում։ Դու մարդավարի լեզու ինչ ես հասկանում, ոնց հասկացա։ Ելեն, ես քեզ իրոք շատ եմ սիրում։ Լսի, այդ սիրքը թարգի, հա։ Հուզվում եմ, դուրս արի Վարդան։ Վարդան, ես քեզ նորմալ եմ ասում, դուրս արի, վատ կլինի։ Լսում ես քեզ ինչ եմ ասում։ Լսի, ես առանց քեզ չեմ կարում։ Դուրս արի, թող։ Դու էլ ես իմացել որ Վարդանը եկել է։ Հա։ Ու ինչ էր, ժամանակ չունեիր, հա, թե չէիր ուզում ասեիր։ Ինչ ասեի։ Դե եկել է ոնց էլ լիներ հանդիպելու էիք, երկու փողոց վերև ապրում։ Չես ասել, չես ասել, լավ։ Մի հատ ինձ հիմա դրա տեղն է պետք իմանալ։ Որտեղ է դի։ Արամ, բան մի սարքի։ Ինձ դրա տեղը ասա։ Չեմ ուզում գնամ տուն տնեցիքի մոտ սատկացնեմ դրան։ Համել հիմա տունը չի։ Ինչ որ գործ ա գտել ընկերներից մեկի մոտ։ Տեղը։ Չես լսում։ Ասում տեղը ասա ինձ մի հատ դրա։ Ես գտնելու եմ դրան, մեկա գտնելու եմ։ Ուղղակի հիմա դու որ ասես ավելի արագ ամեն ինչ լինելու։ Կասեմ, բայց խոստացի։ Ես ոչ մի բան քեզ չեմ խոստանում։ Տեղ ասենց։ Եկել եմ հետդ երկու բառ խոսեմ։ Ասելիքս կարճ է, բայց շատ կարևոր։ Քեզ հիմա կարողա տարբեր պատմություններ պատմեն հորդ ու մորդ մեծագույն սիրո մասին։ Դու էլ քեզ այդ սիրուց ծնված զավակ զգաս, բայց մենակ ես քեզ կասեմ ճշմարտությունը, եթե դու իրոք դրա հետևից ես եկել։ Ես ձեզ չեմ ուզում լսեմ։ Մայրդ սովորական անբարոյական էր։ Ես ուրիշ անվանում չեմ կարող տալ դրան։ Եթե դու ուրիշ բառ գիտես, ինձ ասա, ես այդպես կկոչեմ, որ շատ չնեղվես։ Ուղղակի այլ անվանում չկա մի կնոջ համար, ով ընտանիքից տանում է տղամարդուն, հղիանում է ու հետո շանտաժով երկրից հանում է։ Քեզ թվում է դու դժբախտ ես, որ ես գլխաշորով փաթաթված եկել կանգնել ես այստեղ։ Ոչ, շողերն էր դժբախտ, որ առանց հայր մեծացավ, որովհետև դու ծնվեցիր։ Իսկ քո մայրը հաշվի չարա, որ այստեղ ուրիշ երեխա էլ կա։
Աշոտի մայրը մահամերձ էր, բայց քո մայրը ոչ մի բան հաշվի չէր առնում։ Ինքը թույլ չէր տալիս, որ գոնե մահից առաջ մի անգամ իր տղային տեսնի։ Այդ կինը հորը տանունը տալով մահացավ։ Քո մորը գիտես ինչքան ունես տղանից էլ։ Այս տան մեջ քո ու քո մոր հասցեին այնքան անեծք կա, որ ես քո փոխարեն 2 րոպե ավել կվախենա այստեղ մնալ։ Բայց ես ոչ մի բան չեմ արել։ Ճիշտ ես ասում։ Բայց ես էլ չեմ արել, ու շողերն էլ չեր արել։ Ուհա, ես ատում եմ քեզ, ատում եմ քո ծնունդը, քո մորն եմ ատում, բոլորիդ ատում եմ, ու հիմա դու ամեն անգամ ինձ պիտի հիշեցնես այդ ամեն ինչը։ Բայց դու ինձ մի մեղադրի, ես մեղավոր չեմ, իմ ընտանիքը քանդեց քո մերը, ու դու հիմա եկել ես ինձ հիշեցնես, չէ՞, այդ ամեն ինչի մասին։ Այդ դրա համար ես քեզ ատում եմ։ Ինձ առնվազն տհաճ է տեսնել քեզ այստեղ։ Կներես, եթե չափից շատ անկեղծ եմ։ Ել, ես սովա, ել։ Ես սովա, ել են։ Ինչ ա կատարվում, խոսա ել, ինչ ա եղե, սպանեն է սրան։ Շտապոգնությունք ինչ ես լավ։ Չի օգնի սրան է շտապոգնությունը, ցավտան եմ, խնդրում եմ, ինձ ասա ես սովա, ինչ ա կատարվում։ Կարող հասցնեմ, կարողա որ շուտ Սանկում։ Ոստիկանություն։ Ելենովա եսի, ասա։ Կաղան, շտապոգնություն էլ զանգես կաղան։ Ել, ստապի ու ասկացի, որ սպանել ես սրան։ Ելենովա, ինչ ա կատարվում, ասա ինձ, խնդրում եմ քեզ, ովա եսի։ Թող էր կողքը, դներ սենց բան չէ լել։ Հիմա դրա ժամանակը չլավ։ Ես խնդրում եմ մի բան արա, ես չեմ հասկանում ինչա պետք է անեմ։ Համբերի։ Լավա եկար, դու որ չգար, ես էի գալու, ես ինչ եք արել։ Չեմ հասկանում, ինչ եք խոսում։ Լավ էլ հասկանում ես, ինչ Վարդան եկել է, ես անհանգիստ էի։ Ես գիտեի, որ դու մեկին պիտի ուղարկես, որ այս վիճակը բերեն, քանդեն, ավիրեն։ Ես էս ամեն ինչ հետ կապ չունեմ, ու եթե ես ինչ-որ բան եմ ունենում անելու, ես մարդ չեմ ուղարկում։ Ես գիտեմ, որ դու վրեժ ես պահել, բայց տարիներ են անցել, վերջապես դուք իրար հետ եք մեծացել, դուք ընկերներ եք եղել։ Քո տղեն իմ ընկերը չի, այդ մեկ։ Երկրորդ, եթե ես ինչ-որ բան եմ ունենում, անելու ես եմ անում, ես մարդ չեմ ուղարկում, ու լավ է եղել, որ ես չեմ եկել, որովհետև ավելի վատ էր լինելու։ Ուր ա տղեդ։ Ես չգիտեմ, դուրս եկավ։ Ուր գնաց։ Ես չգիտեմ, ուր գնաց, դուրս եկավ Վարդանը։ Բայց արի կլինի, դու հեռում ես Վարդանից, հա, Վարդանը ամուսնացել է, երեխա է ունենալու, ու կլինի, ոչ քո կյանքը փչացրու, ոչ էլ նրա, հա։ Չէ, դա շուտ պիտի ասեիր, ու տղուտ պիտի ասեիր, որ չհասցներ ուրիշների կյանքը փչացներ, հիմա արդեն ուշ է, այս կյանքը հերթով է, հիմա էլ իմ հերթն է։ Արամ, արամ, սպասի։ Հանգստացի։ Շող գոնե վերցրու խոսի հետը, գոնե պատասխանի զանգին, գոնե ասա, որ չես ուզում իրան տեսնես,
բայց պատասխանի շողեր։ Հա, ճիշտ ես ասում։ Դե հա ինձ թվում է, որ ինքը միջև վերջ քեզ չի լսի, բայց գոնե կպատասխանես։ Հա, ուղղակի չգիտեմ ոնց խոսեմ, ինչ ասեմ, հասկանում ես։ Դե բնականաբար չես ասելու, որ իրան չես սիրում, այլ ուրիշին ես սիրում։ Այ այդ մասին ոչ միտեղ ոչ մի խոսք։ Նույնիսկ եթե Վիլենը գա ու հարց ու փորձ անի քեզնից, Արամի անունը հանկարծ չտաս, Էլլա, հասկացար։ Ես չեմ ուզում, որ ինքը իմ պատճառով խնդիրներ ունենա։ Լավ։ Այդ ամեն ինչը ես շատ լավ հասկանում եմ, շող։ Պատասխանի։ Ալո։ Կարող է ամբողջ կաղմասով մանգամ քեզ։ Ո՞ւր ես։ Էլլայն ստանը։ Ռոզի։ Ո՞ւր է գնացել քան։ Ինչ ա եղել։ Դու խոսել ես Ռոզի հետ։ Չէ, ես Սոֆայի մոտ էի։ Իմա միակ ճիշտ տարբերակը Ելեն, Ելեն, Ելեն ինձն այն միատ, ինձ լսի, մենակ ինձ, ուրիչ ոչ մի բանի ուշադրություն մի դարձրա։ Լավ կարող է, Աշոտին զանգենք։ Ում զանգենք, Աշոտին ինչի համար զանգենք, ինքն ով է, որպես ինչ ենք զանգում։ Լավ, լավ, հիմա ուժը խաղալու ժամանակը չի։ Ես հասկանում եմ, ինչ եմ արել, ես եմ սպանել, ես պատասխանատու եմ իմ առասների համար, բայց Աշոտը ավելի լավ գիտի ինչ անի, ինքը հաստատ մեզ կոգնի, ինքը հաստատ ավելի լավ գիտի, քան ես ու դու տենց էլ ոչ մի բան չհասկացար, տենց էլ ոչ մի բան չընդունեցիր, ես եմ այն միակ մարդը, որ քո համար ամեն ինչի պատրաստ է Ելեն։ Ես եմ այդ միակ մարդը, որ քո համար ամեն ինչի կգնա, իսկ Աշոտները գնացող են, Աշոտները պուպուշ են, լավն են, ես քեզ սիրում եմ, իմ կյանքը ես քո համար կտամ, Ելեն, ինձ լսի։ Աշոտները ուղղակի հարցնում են դասիրակության համար, ինչ է պետք, ու գնում են իրենց գործերով, իսկ ես քո համար տենց չեմ։ Հալո։ Ես մարդ եմ սմանել։ Լավ ինչ սա։ Չէ։ Հասում։ Ոչ։ Հետս չես խոսալու։ Շողեր, կարող է իմ մեջ ախնդիրը։ Կարող է ես եմ քեզ նեղացրել։ Հա ինչի չես պատասխանում հարցիս, մի ժամը հարց եմ տվել։ Կապ չունես դու Վիլ։ Այն չի հարցից չես պատասխանում։ Պատասխանին եմ սպասում։ Հա, երևի մոռացել ես հարցը, հավանաբար պետք է ակրկնեմ։ Ինչի ես կորել։ Ինչի զանգերից չես պատասխանում։ Ինչ ես անում ստեղ։ Ընկերուս տանն է, ինչ կա։ Բայց ինչեմ ես նոր իմանում այդ մասին։ Որովհետև վատ եմ ինձ զգում, որովհետև չգիտեմ ում հետ խոսամ, որովհետև ոչ մեկ հետ չեմ կարողանում խոսալ ու ոչ էլ կարողանում եմ տանը մնալ։ Զանգի ինձ, ինձ տես, իմ հետ խոսա, կցրվես, կուզես կարանք ամբողջ գիշեր մնանք քաղաքում, առաջվա պես։ Առաջվա պես էլ չի լինելու։ Չհասկացա։ Չհասկացար։ Ինձ թվում էր, դու էլ ես նկատում, որ մեր հարաբերությունները էլ առաջվանը չեն, Վիլ, որ մենք սարել ենք իրար հանդեպ։ Ես տենց բան չեմ նկատել, ոչ էլ սարել եմ։
ես նկատում եմ, քո մոտ մի քիչ լարված շրջան է։ Հենց այդ պատճառով էլ անդադ չեմ զանգում ու չեմ ստիպում, որ դու ինձ անդադ զանգես, կապի մեջ լինես։ Ուզում եմ, որ մենակ մնաս։ Ու ոնց հասկանում եմ, սխալվել եմ։ Խոսք եմ տալիս, այդ սխալը սկուղեմ ու դու երբեք էլ քեզ մենակ չես զգա։ Հա, ես էլ եմ մտածում, որ վերջին դեպքերի հետ կապված, բայց չէ, Վիլ, ես քեզ չեմ սիրում, Վիլեն, չեմ սիրում քեզ։ Չէ, դու հանկապ դուրս ես տալիս հիմա, արի փակենք այս թեման, որտեղ արդեն սկսում եմ ներվայնանալ։ Ողավոր եմ սկսում ներվայնանալ։ Եթե քեզ դուր է գալիս այս վիճակը, որ մենք ամեն օր խաբում ենք իրար ու մեզ, ինձ դուր չի գալիս, Վիլեն, ես էլ սենց չեմ պատրաստվում ապրեմ, հասկացար, մենք չենք նշանվելու։ Դու քեզնով արդեն որոշել ես։ Հա, որոշել եմ։ Դու հիմա երևի նեղված ես, Շովար, դու հիմա չես հասկանում ինչ ես խոսում, դու ինձ սիրում ես, ես էդ գիտեմ, ես էդ զգում եմ։ Չէ, դու ինձ չես լսում։ Ես ուղղակի զարմանում եմ, ով է քո գլուխը նման բաներ լցնում, հա՞։ Ոչ մեկ իմ գլուխը ոչ մի բանով չի լցնում, Վիլ, ես իմ որոշումն է, ես ենա, ինչ ես զգում եմ։ Դե հիմա ինձ լսի, հանում ես այդ տխմար մտքերը գլխիցդ, դու իմն ես լինելու ու ամեն ինչ լավ է լինելու։ Հիմա գնա տուն, հանգստացի ու մտածի այն մասին, թե ինչ ես անելու, որ մոռանանք այս խոսակցության մասին, համ ես, համ էլ դու, չի լինելու նենց, ոնց որ դու ես ուզում, դու կամ իմը կլնես, կամ ոչ մեկինը։ Ես չանես, որ վատ լինի։ Լավ։ Լավ, ես չեմ ուզում, որ դու քո վրա գցնես։ Բա ինչ ես ուզում։ Լավ, ես եմ արել, ես էլ պատասխան կտամ։ Քո կարծիքով ես կթողամ, որ քեզ տանեմ։ Լավ։ Լսի, այն ժամանակ ես հնարավորություն չեմ ունեցել, կամ քո փոխարեն նստեմ, կամ քեզ պաշտպանեմ, այդքանը հասկացի, Ելեն։ Լավ, չի կարող այդ բան լինի։ Դու մենք լսի, կամ տենց ենք անում, կամ գնում ես տեղից։ Հանգիստ։ Ելեն, ինձ լսի ուշադիր, այդ երկու տարբերակից մեկն է։ Գալիս են ոստիկանները, ասում ենք, եկել այստեղ են, կռիվ ա եղել, ես խփել եմ, ընկել ա սենց ա եղել իրավիճակը, դու ոչ մի բանի հետ ընդհանրապես կապ չունես, հասկանում ես ինձ։ Չեմ կարա տենց, լավ։ Անուղելի ես, աղջիկը։ Ելեն, ես չեմ թողնի, դու գնաս ու նստես, ես կեղծ ոսկի չի, կամ անում ենք իմ ասածով, կամ գնում ես, մինչև վերջ լսի, մարդ ա մեռ է, դու հասկանում ես ինձ, մարդ ա մեռ է, դու չես պատկերացնում, թե ինչ ա սպասվում քեզ ընդեղ։ Եթե ես մտնեի ներս ու տենայի, որ ես քեզ նեղացնում ա, ես իրեն դանդաղ մահ կպարգևեի, ոչ թե արագ, նենց որ կապ չունի, ես թե դու, հասկացանք մենք իրա, Ելեն։ Ելեն, Ելեն, խնդրում եմ քեզ, շատ եմ խնդրում, կյանքում նենց չանես, որ ես սաղի մոտ սուտ դուրս գամ, ուղղակի խնդրում եմ քեզ, ինչքան էլ հարցաքննեն, ինչքան էլ ինչ ուզումա լինի, միշտ երկուսով ասում ենք նույն բանը, ես տեղ եմ եղել, եկել ա էսի, կռիվ ա եղել, խփել եմ, ընկել ա ու սենց ա եղել, իմ համար, եթե քեզ դատեն, ավելի վատ կլինի, քան եթե ինձ ցմահ տան, հուսով եմ հասկացանք իրար, Ելեն։ Խնդրանքը, գոնե մի անգամ խնդրանքս կատարեմ։
Ինչ իմացար։ Գնացել եմ։ Պաստորը զանգիտ պատասխանեց։ Հա։ Չասեց ինչ է գնացել։ Թե ոչ մի բան չի ասում։ Ես էլ չեմ ուզում ստիպեմ, չեմ ուզում ճնշում գործադրեմ։ Լսի ինչ եմ ասում։ Հը? Լսի ինչ եմ ասում ու ու շատ իր լսի։ Խոսում ես աղջկատ հետ։ Ունեց ես անում, որ շատ արագ ամուսնանանք։ Կգաս կխոսենք։ Ես կգամ մենակ այն ժամանակ, երբ որ պետք լինի հարսանիքի օրը որոշել։ Լսի, մենակ դու չես որոշում, մենք շողերին էլ պիտի հարցնենք։ Սխալվում ես։ Եթե մի բան թարս գնաց, խոսք եմ տալի, որ առաջինը քո համար է վատ լինում։ Տիկին սաթենիկ։ Վախացնում ես? Հա, վախացնում եմ, բայց չես զգում, որ վախացնում եմ։ Ուշադիր ինձ լսի, Վիլեն։ Այդ դու ինձ լսի։ Շողերը որոշել է, որ չի ամուսնանալու, իսկ ես որոշել եմ, որ պետք է ամուսնանանք, ու այդ ամուսնությունը պետք է լինի մի շաբաթվա ընթացքում, այդ հարսանիքն էլ դու ես կազմակերպել։ Նախ տոնդ փոխիր ու չփորձես ինձ վախեցնել։ Արի սենց անենք, դու մի արա այն, ինչ որ ես եմ ուզում, ու կտենաս, թե ես ինչ կանեմ։ Ասեցի Երիկա, ես կխոսեմ շողերի հետ։ Չէ, դու ոչ թե շողերի հետ կխոսաս, այլ հարսանիքը կկազմակերպես։ Չփորձվես հետս այդ տոնով խոսել, անկախ նրանից, թե դու ինչ ես տեսել կամ ինչ գիտես, ինձ հետ այդ տոնով խոսելը լավ չի վերջանա։ Կամ նենց ես անում, ես շողերին երեքորից մեր տուն եմ տանում, կամ էլ քեզ են այդ տնից հանում։ Ովա։ Ռոզի, ես եմ, բաց։ Ես զբաղված եմ։ Ռոզի, ուր էիր գնացել։ Հո, բան չի եղել։ Չէ, Արամ, ուղղակի զբաղված եմ։ Ռոզի։ Ռոզի, խնդրում եմ, բաց, հա։ Ռոզի։ Ռոզի, Ռոզի, բաց դուռը։ Ես չեմ ուզում Ելենի հետ խոսամ, բայց դու այսօր կամ վաղը զանգի իրան։ Ախր, ես ինչ ասեմ։ Ասա, որ այդ Վարդանը Հայաստանում է, կամ ասա, որ տեսնելուց չգիտեմ էլ ինչա փոխվել է, որ ասես։ Ես չի թվում, որ իրան կհանդիպեն։ Դու շատ վատ ես ճանաչում ուրեմն այդ Վարդանին։ Մամ, խոսա հետ անպայման, ասա, որ հենց դրան տեսնի, ինձ ասի։ Ես ինչքան էլ, որ հիմա Ելենի անունը չեմ ուզում լսեմ,
եթե իմանամ, որ մոտեցել է, էլ արամին հերթ չեմ տալու։ Ես կսատ կաստեմ։ Մայրդ սովորական ամբարոյական էր։ Ես ուրիշ անվանում չեմ կարող տալ դրան։ Եթե դու ուրիշ բար գիտես, ինձ ասա, ես այդպես կկոչեմ, որ շատ չնեղվես։ Ես ատում եմ քեզ, ատում եմ քո ծնունդը, քո մորն եմ ատում, բոլորիդ ատում եմ, ու հիմա դու ամեն անգամ ինձ պիտի հիշեցնես այդ ամեն ինչը։ Դու դեռ ստեղ ես։ Քեզ թվում էր գնացել եմ։ Չեմ գնալու։ Չեմ գնալու, մինչև չասես ինչ ա եղել։ Չեմ թողնելու էլ լացես։ Դուրս գաս, գաս, մենակ մնաս։ Ասա ինչքան ա պետք, կսպասեմ ստեղ։ Բայց կսպասեմ, որ ասես ինչ ա եղել, Ռոզի։ Մենք հեռախոսը խնդրում եմ փոխանցի շողեր են, հա? Մտավ լողանալու։ Խափում ես? Չէ, իրեն վատ էր զգում, մտավ լողանալու։ Լավ, որ դուրս գա, ասա թող զանգի։ Լավ։ Ասա։ Դու ոնց որ իմ ասացներին լուրջ չէիր վերաբերվում, հա? Լսի, ես քեզ ասեցի տոնդ նախ փոխի իմ հետ խոսելուց։ Ձեր տան մոտ եմ։ Ամեն ինչ նորմալ է, ես լավ եմ, մի քանի օր մնալու եմ այստեղ ու գնամ։ Տեսնում եմ, որ լավ ես, դրա համար ես չէ լացում։ Հա, ես խնդիրներ ունեմ, հայրս ա մահացել։ Բայց դու դրա համար չես լացում, Ռոզի։ Ինչ ես մենակ եկել։ Այդ ոնց է եղել, որ քեզ մենակ թողել են գաս։ Ես ինչ անեմ հիմա, ոնց քեզ օգնեմ, որ ոչ մի հարցի չես պատասխանում։ Ինձ օգնություն պետք չի, էլի եմ ասում, ես մի քանի օր այստեղ կմնամ ու կգնամ, ոչ մեկիդ նեղություն չեմ տա։ Ես ուզում եմ հասկանամ, դու մտածում ես, որ քեզ օգնություն պետք չի, թե մտածում ես, որ ես չեմ կարա քեզ օգնեմ։ Պետք չի։ Ոնց կուզես։ Էդ որ ասում ես, չեմ ուզում է ձեզ նեղություն տամ։ Ես կարծում եմ, որ դու
ոչ թե չես ուզում մեզ նեղություն տաս, այլ մտածում ես, որ մենք ենք քեզ նեղություն տալիս, մենք ենք քեզ խանգարում։ Բայց եթե տենց ասա, ասա չխանգարենք, ասա ոչ մի հարց չենք տալ, չենք գա, չենք մոտիկանա, հանգիստ կթողնենք քեզ։ Արամ, կներես, ես ուղղակի չգիտեմ որտեղից սկսեմ։ Ես չգիտեմ ինչի եմ եկել, ու չգիտեմ հիմա ուր եմ գնալու։ Երբ որ մարդ չգիտի ինքը ինչ ա ուզում, ոնց կարող ա ինչ-որ մեկին խնդրի, որ իրեն օգնեն։ Բայց ես ինչ-որ մեկ չեմ, չէ՞։ Ուղղակի վնասված կգլխի շատ խոր։ Բայց ասում եմ պտի որ ապրի։ Մարդ քեզ հանգիստ պայ, կողքից նայողը կհասկանա ինչ ա եղել։ Հիմա ավելի հանգիստ ես։ Ինձ ասացին, որ դու գնացել ես ամուսնանաս։ Տեսա, որ գնում էիք, ուզում էի հետդ խոսայի, բայց որ հասկացա գնում ես ամուսնանալու, մտածեցի էլ ինչ ասեմ։ Ես չեմ ամուսնացել։ Բա էլ ինչ ես լացում։ Մնացած ամեն հարց կարելի ա լուծել, Ռոզի։ Կպատմես ինձ։